Սևիլյան 1948-ին 11-1 հաղթել է Բարսելոնային։ Այս վերջերս Սևիլյայի Facebook-ն էր տենց սիրուն պոստ արել։ Ես չեմ կարող չընդունել, Բարսելոնան աշխարհում երկրորդ լավագույն թիմն է։ Երրորդ։ Բայց այսօրվա դրությամբ լեզուսը չի պտտվի ասեմ, որ Բարսելոնան Ռեալից ուժեղ կազմ ունի, ավելի թարմ կազմ ունի, ավելի ինդիվիդուալ առումով լավ ֆուտբոլիստներ են, բայց Ռեալի այս կազմը դեռ իր մասին հայտնելու է, Խավի Ալոնսոյի թիմը դեռ իր մասին հայտնելու է։ Այդ ոնց որ հարցնես դու ինչի ես օրինակի համար սիրում ապրել, շնչել, դա տես բնական երևույթ է։ Մարդիկ ինչ են սիրում ամենաշատը՝ Մազերատի, Porsche կամ բան, ոչ թե 06 կամ 07։ Լավագույն խաղացող իմ համար կմնա ու կա այն մարդը, որ ինձ կապեց Ռեալին, դա Ռաուլն է։ Ու ով էլ գա գնա, Ռաուլը մնալու է Ռեալի համար այն անկրկնելի ֆուտբոլիստը, որի պատճառով, որի հետևանքով սկսել եմ սիրել այդ ակումբը։ Ամենաանհայտ մարզիչը, որ տենց ոչ մեկի համար անհայտ մնաց, բայց ամենալավերից էր, Դել Բոսկեն ա եղել։ Իր խաղով, իր համեստությամբ, իր նվիրվածությամբ ակումբին, Ռեալ Մադրիդի գոլերը շատ-շատ-շատ կան, որ տենց առանձնացնել չեմ կարող, էլի, որ հատուկ են։ Լավ, օրինակ, չգիտեմ, Մբապեի հետրիկի մասին խոսանք Կայրատի դարպասներին, վերջի էքստազն էր։ Ծանր է ալել այս ռիլիտակի կոմենտները։